Թեման, որը ընդրված է եղել դիվապարագայում, տեսականորեն ինքը տնտեսագիտականը տնտեսական է, հա, որովհետև ինչպես դուք հիշում եք, Եվրասիական միությունը հանդես է գալիս ֆորմալ ձևով որպես տնտեսական խնդիրներով կամ տնտեսական ինտեգրացիայով զբաղող կառույց։ Ավելին, ցանկացած փորձերը ուղղված դրան, որ ինտեգրացիոն գործընթացները տեղակոխվեն տնտեսական դաշտից տնտեսական ոլորտից դեպի քաղաքական դաշտ, քաղաքական ինտեգրումը, հանդիպում են տարբեր տեսակի ոչ միայն խոչընդոտներ, այլ տարբեր տեսակի ուղղակի դիմադրությունը եւ բացասական վերաբերմունքը մի շարք անդամ պետություններից, նո մասնավորապես նույն Ղազախստանի Նազարբայևի նախագահության օրոք մի շեշտադրում էր այն հանգամանքը, որ նրանք պատրաստ են հանդես գալ որպես երկիրը, որը նպաստելու է ինտեգրացման գործընթացների տնտեսական ոլորտում, սակայն իրենց համար ինքնիշխանությունը, սուվերենիտետը, հանդես է գալիս որպես կարևորագույն էլեմենտ, և նրանք պատրաստ չեն զիջել իրենց ինքնիշխանությունը քաղաքական վերնաշենքը, այսպես ասենք, կառուցելու տեսանկյունից այս միասնության մեջ։ Սակայն տնտեսական հարցերը միշտ, անկախ դրանից նրանք զուտ տնտեսական են թե չէ, միշտ դրսևորվում են այդում նաև քաղաքական ու քաղաքական աստարը, որտեղ ինչպես ասում էր դասականը, քաղաքականությունը դա տնտեսության խտացված ձևավորումն է, ձևակերպումն է կամ արտացոլումն է, արտասովում ավելի ճիշտ։ Համապատասխանորեն, եթե մենք փորձենք վերլուծել միության գործառնությունը եւ հանդիպան արդյունքները, մենք նայում ենք ինչպես տնտեսական արդյունքներին, այդպես էլ քաղաքական աստարին, քաղաքական ֆոնին, այդպես կարելի ասել, հա, համապատասխանորեն տնտեսական տեսանկյունից պարզ է, որ միությունը, որը ստեղծված է համապատասխան ազատությունը, համապատասխան ոլորտների ազատ տեղաշարժմանը, առնում է որոշակի քայլեր այս ուղղությամբ և միշտ խոսում է, և դրա մասին խոսել են և ներկանախագաները, և Տիգրան Սուլյանչը, որ կան բարիերները, որոնք խոչընդոտում են տնտեսական ինտեգրմանը, սակայն կան միջոցները, որոնք կողված են դրան, որ այս տնտեսական խնդիրները աստիճանաբար պետք է վերացվեն, հա, բարիերների մասին է խոսքը, որ բարիերը իդեալ չի դառնալ, հա, այսինքն դա այն հարցը, որի մասին գիտեն, որին հետ կամ որի դեմ փորձում են պայքարել տարբեր ձևի հաջողությամբ, բայց բոլոր դեպքերում խնդիրը հայտնի է, խնդրին հնչեցվում է եւ փորձում են գտնել եղանակները այս խնդրից մինիմալիզացնելու դրա վնասները։ Մյուս էլեմենտը, եթե մենք հաշվի առնենք այդ հանգամանքը, որ Երևանում քնարկվել են 19 հարցերը տարբեր ձևաչափերով, փակ եւ բաց, տնտեսական տեսանկյունից կարևոր է եղել նաեւ երկու հատկապես որոշումները, մեկը կապված ընդհանուր ֆինանսական շուկայի ձևավորմանը, որը տեսականորեն հնարավորություն կտա քաղաքացիներին, երկրների և իրավաբանական սուբյեկտներին օգտվել ընդհանուր բանկային և ֆինանսական շուկայից որոշակի ժամանակաշրջանում։ Երկրորդ կարևոր էլեմենտը, որը կարելի է շեշտադրել, վերաբերվում է ընդհանուր գազի և էներգետիկ, այդպես ասենք, ոլորտի ձևավորմանը մինչև 2025-ը, որը տվյալ պարագայում հանդիպում է խնդիրների հետ ոչ միայն տարբեր երկրների կողմից իրականացվող քաղաքացիական շրջանակներում, այլ նաև ենթադրենք Ռուսաստանի ներսում կարող են լինել որոշակի հակասությունները, ենթադրենք Գազպրոմի և պետական շահերի միջև, հա, որը միշտ չէ, որ գնում են մեկ ուղությամբ, չնայած պարզ է, որ դա պետք է ոնցորդ է համընկնի։ Կան խնդիրներ Գազպրոմի և նավթային, այդպես ասենք, կամպանիաների միջև Ռուսաստանում և այն։ Այսինքն հիմնական մասերը, այդպես ասենք, կազմակերպության ներսում սրանք են։ Եթե մենք գնանք կազմակերպության ներսից դեպի արտաքին դերակատարողները, մենք տեսնում ենք մեկ հետաքրքիր և կարևոր երևի զարգացում կազմակերպության համար, որը շեշտադրում է տնտեսական ինտեգրումը և տնտեսական ավելի բարեդրացիական պայմանների ստեղծումը, դա համագործակցությունը այլ երկրների հետ, հա, դուք հիշում եք, որ կար համաձայնագիրը Վիետնամի հետ, և Երևանում ստորագրվեցին լրացուցիչ երկու համաձայնագրեր, մեկը Սինգապուրի, մյուսը ժամանակավոր բնույթ կրող 3 տարվա Իրանի Իսլամական Հանրապետության հետ, որը շատ հետաքրքիր է և մեր համար, և այս կազմակերպության համար, և երկրների համար, մեր համար հետաքրքիր է այն տեսանկյունից, որ Սինգապուրը հանդես գալով որպես առաջատար տնտեսություն ունեցող երկրներից մեկը, ստորագրել է պայմանագիրը ինչպես միության հետ, այդպես էլ առանձին պայմանագրերի շարքը Հայաստանի Հանրապետության հետ, և ենթադրաբար այս
այս ստորագրված փաստաթղթերը նաև Հայաստանի հետ պայմանավորված են դրանով, որ մենք կապված հանդես են գալենք հանդես են գալիս Եվրասիական միության անդամ, որը ուժեղացնում է, այդպես ասենք, մեր դիրքերը Սինգապուրի համար և հանդես է գալիս որպես էլեմենտը, որտեղ մեր շուկան իրաց հետաքրում է, այդվում նաև որպես ճանապարհը դեպի Եվրասիական երկնում համար 188 համ, մոտավորապես միլիոնանոց շուկա։ Այս տեսանկյունից մեր համար կարևոր է նաև այն հանգամանքը, որ Սինգապուրի հետ ստորագրված պայմանագրերի շրջանակներում մենք նաև տրամադրում ենք Սինգապուրին լրացուցիչ ինվեստիցիոն գարանտիաները, երաշխիքները, որոնք գուցե չկան այլ երկրներում Եվրասիական գոտու մեջ, և այս իմաստով մենք հանդես ենք գալիս որպես հետաքրքիր պարտներ, որը դուր է բացում, այդպես ասենք, համագործակցության համար։ Իրանը պարզ է, որ ունի իր խնդիրներ, սանկցիաներ, և այս սանկցիան պայմաններում համագործակցությունը այլ դերակատարողների համար և հետ իրենց համար կարևոր է, և այս ժամանակավոր պայմանագիրը, 3 տարվա պայմանագիրը Իրանի համար ևս մեկ հնարավորություն, ինչպես նաև այլ երկրների համար հնարավորություն է, որովհետև հարաբերությունները երկու ամանի, տրաֆիկը երկու ուղությամբ է գնում, գործել այս շուկայում համապատասխան սահմանափակումները հանելու պայմաններում։ Հա, այսինքն, եթե մենք խոսում ենք կազմակերպ ներսում լուծված են եղել մի շարք կազմակերպության համար կարևոր հարցերը, ամեն դեպս ճանապարհային քարտեզի նման բան է գծվում մի քանի ուղություններով, եթե մենք խոսում ենք կազմակերպությունից դուրս տեղի ունեցող իրադարձությունների մասին, տեղի է ունենում զարգացումները Իրան, Սինգապուր, կա հենց այդ օրերին, հիշում եք, կամ դրանց հետո Մատվիենկոն հայտարարեց, որ կարող է գաղափար, որ Ուզբեկիստանը ընդհամակցելու է Եվրասիական միությանը, հա, որպես պոտենցիալ, կա նախնական պայմանավորվածություն, որ ավելի խորացվելու են հարաբերությունները Չինաստանի հետ, Սերբիայի հետ, կան մի շարք այլ երկրներ, տիպե Եգիպտոս, Իսրայել և ուրիշներ, որոնք հետաքրքրված են համագործակցության մեջ, հա, այսինքն հարաբերությունները ունեն կազմակերպության համար որոշակի ուղղվածություն, և դրա շրջանակներում իրաց քննարկվող հարցերից մեկն է եղել մյուս տարվա համար կազմակերպության համար կարևոր արտաքին քաղաքական արտաքին համագործակցային ուղղությունները, և մենք հասկանում ենք, որ ուղղությունը հասկանալի է։ Մյուս էլեմենտը, որը բնականաբար այստեղ մի շոշափում է, դա քաղաքական էլեմենտները կապված տնտեսական համագործակցության հետ, հա, և իզուր չէ, որ խոսվում էր միջև հանդիպումը, ով է գալու, ինչպես են գալու, ինչ հանդիպումներն են տեղի ունենալու, ինչպես են հանդիպումները տեղի ունենալու, հա, և դա այն հարթակն է ստեղության, որտեղ կարող են լուծվեն և ուշադրություն դարձնել ոչ միայն զուտ տնտեսական հարցերին, այլ այդվում նաև քաղաքական հարաբերություններին։ Այսինքն, հանդիպում Ռոխանի Պուտինը ունի իր նշանակությունը, չնայած վերջերս բնականաբար կան նաև այլ ձևաչափեր, երբ որ հանդիպում էին Ռուսաստանի, Իրանի և այլ երկրների ղեկավարները միաժամանակ։ Հա, հանդիպումը, որը հետաքրում էր բնականաբար հայաստանյան միջին վիճակագրական քաղաքացում և բնականաբար էլիտաներին, նաև բացի Իրանի և Պուտինի միջև, պարզվեց երկու հատ հանդիպում տեղի ունեցավ, տարբեր ձևական, ոչ ձևական, բայց տարբեր արտաքին կողմերը մի կողմ թողնելով, հա, այնտեղ եղել են իհարկե հարցեր դիմավորելու հետ եւ այլն եւ այլն, բայց մենք տեսնում ենք, որ պաշտոնական հայտարարությունների մեջ ոնց որ թե ամեն ինչը դեռ ամեն ինչը նորմալ է, այն տեսանկյունից, որ մենք ունենք պաշտոնական հրավեր վարչապետին, որը այցելելու է Ռուսաստանը, հա, որի ժամանակ, այս պաշտոնական հրավերի ժամանակ պարզ է, որ պետք է լինի համապատասխան քննարկվող օրակարգ։ Հա, այսինքն, այս տեսանկյունից հայտարարություններ ռազմավարական համագործակցության շարունակելու մասին, Հեր Գրիգորյանի հայտարարությունները բոլորին հուզող հարցերի վերաբերյալ գազի գնի մասին, որոնք շատ թե քիչ հուսադրող են եղել, բայց բոլոր դեպքերում հստակությունը չկա, և վերջի այս պաշտոնական հրավերը Ռուսաստանի այցելությունը կատարելու համար, որը որ նշանակում է, որ խոսալու թեմաները կան, ինչպիսին են այս թեմաները և ինչպիսին է բովանդակությունը մենք տեսնենք, բայց բոլոր դեպքերում երկու կողմերը նորից շեշտադրում են ավելի շատ դրականը, հա, այլ ոչ թե խնդիրները, որը ինձ թվում է նաև լավ է այն տեսանկյունից, որ խնդիրների առկայության պարագայում, հնչեցված խնդիրների առկայության պարագայում ավելի քիչ եք հավատալու ռազմավարական հարաբերությունների խորքային, այդպես ասենք, իմաստի և խորքային բովանդակության մասին։
որ դա տնտեսական միություն է, այնուամենայնիվ այնպես է ստացվում, որ քաղաքական դիսկուրսը ավելի շատ շոշափվեց, սկզբից շատ մեծ ահով կար այն թեմայի շուրջ կգա Վլադիմիր Պուտինը Հայաստան, թե ոչ, և հետո ստացվեց այնպես, որ ԶԱՄՆ-ի ուշադրության կենտրոնում հայտնվեց Պուտին-Բելակոչյան հանդիպումը։ Ձեր կարծիքով այդ հանդիպումը դրա հետ կապված դիսկուրսը։ Միանշանակորեն Բելակոչյան-Պուտին հանդիպումը տեղի չի ունեցել Եվրասիական միության հանդիպումների շարքի շրջանակներում, իսկ Ռուսաստանի նախագահը ինստում է իրեն կարող է թույլ տա հանդիպել այն մարդկանց հետ, որոնք հետաքրքրություն են ներկայացնում իր համար, այն ձևաչափով, որ ինքը հարմար է գտնում, և հատկապես եթե այս հանդիպումը տեղի է ունենում Ռուսաստանի Դաշնության դեսպանատանը, այսինքն ամեն երկիրը ունի իր համար նախընտրելի հյուրերը, որոնց հետ նրանք կարող են կազմակերպել համապատասխան հանդիպումներ։ Ինչպես հիշում եք, պաշտոնական հաղորդակցությունը դրանց հետո չի եղել, կողմերը տարբեր կողմերը, և երկրորդ նախագահի Գրասենյակը և Պիսկովը հաստատել են հանդիպման առկայությունը, բայց մանրամասները բացի որոշ թերթերից մեզ հայտնի չեն եղել, այսինքն մենք հղում կկատարենք պաշտոնական հաղորդակցությանը, դա մասնավոր այդպես ասենք հանդիպումն է եղել, որը կատարել է իրականացրել Ռուսաստանի Դաշնության նախագահ, բայց պարզ Ռուսաստանի Դաշնության նախագահի նույնիսկ մասնավոր հանդիպումների մեջ կարելի է փնտրել նաև քաղաքական իմաստ։ Հիմա հարցը հետևյալն է, մենք փորձում ենք փնտրել սև կատուն, սև սենյակ, մութ սենյակում, որտեղ այն չկա, թե մենք փորձում ենք հասկանալ, որ մարդը, որը առնվազն երկու անգամ վերջի երկու տարվա ընթացքում անձնական ուղղորդները ուղարկել երկրորդ նախագահին շնորհավորելով իրան տարբեր արդյունքներով ծունդյակ ապակցության մասնավորապես, պարզ է, որ կարող էր այս կամ այն ձևաչափով փորձել գտնել հանդիպման հնարավորությունները այն անձանց հետ, որոնք հանդես են գալիս որպես ներկայացուցիչ, ու Տիկինը բնականաբար հանդես է գալիս որպես այդպիսի ներկայացուցիչներից մեկը, և դա նույնիսկ ասում մասնավոր հանդիպումը, որի ժամանակ պարզ է, որ քննարկում էր ստեղծված ընտանեկան, այդպես ասենք, իրավիճակը, բայց դա չի անդրադարձել կամ պաշտոնական, ամենի դեպս դրա մասին հաղորդում չկար, պաշտոնական հանդիպումների ժամանակ Հայաստանի Հանրապետության և Ռուսաստանի Դաշնության ներկայացուցիչների միջև հանդիպումը ինչպես քննարկվում էր հարցը, արդյոք Պուտինը գալու է թե չէ, նույն ձևի քննարկվում էր հարց, արդյոք Պուտինը հանդիպելու է Քոչարյանի հետ։ Այսինքն երկու հարցերն էլ ստացան պատասխան ինչ-որ մի իմաստով դրական, այո եկավ, այո հանդիպեց ոչ թե Քոչարյանի, այլ Բելլա Քոչարյանի հետ։ Վարչապետը, երբ որ բնութագրում էր այս սամիտը, նա ասեց, որ այն նախադեպ էր, ինովացիոն էր, շատ բարձր գնահատեց։ Այն դեպքում, երբ որ ընդհանուր շատ քննադատներ, ինչպես նաև սոցցանցերում, գնահատում են այն շատ ցածր և մեծ առումով ոչինչ տվյալ։ Դուք որպես մասնագետ ոչինչ հիտվածքում շարքային մի հանդիպում պրոտոկոլային, որ մեծ հաշվով ոչինչ չի փոխվում։ Տեսեք, իրոք Հայաստանը ավարտում է իր նախագահության տարի Եվրասիական միությունը, ամեն մի երկիրը, որը ավարտում է համապատասխան նախագահությունը, ունի այս կամ այն ձեռքբերումները իր նախագահության շրջանակաշրջանում։ Եթե դուք նայեք պաշտոնական կայքը Եվրասիական միության երկրների համար, որոնք նախագահել են, սովորաբար ամեն մի երկրի համար նշված է մեկ կարևոր կետը, որը վերաբերվում էր իրենց նախագահության ժամանակ տեղի ունեցած իրադարձությունների, բացառությունը կազմում էր նախորդ Ռուսաստանյան նախագահությունը, այնտեղ երեք կետ նշված եղել, Հայաստանի նախագահության համար նշված է եղել որպես կարևոր կետը այն հանգամանքը, որ հաջողվեց ստորագրել ազատ առևտրի պայմանագիրը, մասնավորապես Սինգապուրի հետ։ Կազմակերպությունը նոր է ստեղծում, հա, 5 տարի գործում ենք այդպիսի կազմակերպությունը, մենք կարող ենք ասել, և դա շատ է, և քիչ, հա, քիչ է այն տեսանկյունից, որ նոր տեղի է ունենում գարմոնիզացիա, նոր տեղի է ունենում տյունինգը երկրների միջև եղած հարաբերությունների մեջ, իրավական նորմատիվային բազան ձևավորվում է, իրավական նորմատիվային բազան նաև համատվում է անդամ պետությունների համապատասխան դրույթների հետ, պարբերաբար նույնիսկ տեղի են ունենում այդ, ոչ չի այցել, այդ
դատական այդպես ասեմ գործերը հանձնաժողովի եւ այս կամ այն երկրի միջեւ, որովհետեւ կան կարիք պարզաբանելու որն է առաջնայինը, որն է, որով պետք է առաջնորդվել։ Մյուս կողմից դա շատ է այն տեսանկյունից, որ կան նաեւ այլ ինտեգրացիոն միավորումների փորձը, որը կարելի է ինչ-որ մի կերպ հաշվի առնել, չեմ ասում գիրառել, բայց այն դեպս հաշվի առնել եւ հաշվի առնելով ադապտացնել նաեւ տվյալ կազմակերպության համար։ Հիմա հաջողվեց թե չի հաջողվեց հանդիպումը, այն տեսանկյունից, որ բոլոր հարցերը, ну, բացառությամբ այնտեղ ապագա հաջորդ նախագահողի հարցը, ու դիվանսրանից հետո որոշապով է դիքնապ երևի հաջորդ նիստի ժամանակ, արդեն վարչապետների հանդիպումների ժամանակ մեր պարագայում առաջ փոխ վարչապետի, հա, այսինքն հիմնական հարցերը, որոնք եղել են օրակարգի մեջ, ստացան իրենց դրական գնահատումը, հա, այսինքն եւ անիշոր նշեցին եւ ֆինանսական շուկաների վերաբերյալ եւ ընդհանուր գազային եւ էներգետիկ շուկայի ձևավորման վերաբերյալ հարցերը մնացած հարցերը եղել են, չեմ ասի երկրորդական, բայց այն դեպս այդքան սկզբունքային չեն եղել, գուցե ինչպես որ հարցերը, որոնք վերաբերում են այս ոլորտներին, այսինքն հարցերը, որոնք դրվել են, նրանք լուծվել են, հարց առանց ավելորդ սկանդալների է տեղի ունեցել, ու չի հաշված Ռուստավի երկուսին ենթադրենք կամ մեր Եվրոմիության անդամակցության ջատագողների ելույթներին, հա, այսինքն դա լինում է, հա, մենք գլոբալ G7-ի հանդիպումների ժամանակ գլոբալիստները միշտ հայտնում են իրենց կարծիքները, երբ որ դա ստացվում է, հա, այսինքն աշխարհը այնպեսին է, որ մարդկանց տրվում է մաքսիմալ հնարավորությունը ներկայացնել իրենց շահերը, անկախ դրանից, թե դա ինչ-որ մեկին դուր է գալիս, թե չէ, դա այն ինչ-որ նշանակում է նաև ժողովրդավարության դեֆակտո գործառնությունը տարբեր երկրներում, հա, այսինքն մարդկանց տրվում է հնարավորություն ներկայացնել սեփական կարծիքները, հա, ինչ որ ասում են, ես կարող եմ չհամաձայնվեմ ձեր հետ, բայց այն ես պատրաստ եմ, ну, կյանքը պատրաստ եմ գործ, այո, լսել, այն արդյունքը լսել, այն ինչ որ դուք ասում եք, հա, այսինքն հաջողվեց թե չի հաջողվեց, այն հանգամանքը, որ հաջողվում է դուրս գալ այն շուկաները, այդումն է բարդ իրավիճակի համար, որը ստացված է Ռուսաստանի համար, դա կազմակերպության համար կարևոր քայլ է, կարևոր քայլ է նաև Իրանի համար, որովհետև նրանք ձեռք են բերում հնարավորությունները աշխատելու ավելի լայն շուկայում, ավելի քիչ սահմանափակումների պարագայում, հա, այսինքն կախված նրանից, թե ինչպես եք դուք նայում խնդրին, պետք չի փնտրել միայն բացասականը կամ միայն դրականը, կյանքը միշտ եղել է ոչ թե սև ու սպիտակ, այլ ունեցել է, ինչպես դուք հիշում եք, նաև մոխրագույնի 50 տարբեր երանգները, հա, եւ ստեղության այս երանգների շրջանակներում տեղի էր ունենում այդվում նաև այս գործընթացը, հա, ինտեգրացիոն գործընթացը միշտ չէ, որ ունենում է միայն դրական էլեմենտները, եթե մենք նայենք ինտեգրացիոն համարյա 50 տարվա պատմություն ունեցող Եվրոմիությանը, հա, տարբեր աստիճաններով այսօր հարաբերություն Եվրոմիության ներսում ևս թույլ չեն տալիս ասել, որ բոլոր անդամ պետությունների միջև առկա է հարմոնիզացված ունեցումները հարցերի վերաբերյալ, իսկ Brexit-ը ընդհանրապես հանդես է գալիս որպես ետ նահանջ ըստ կազմակերպության համար, այդպես որ հաջողվեց թե չի հաջողվեց, փորձենք նայենք որոշակի փաստերին, որոշ փաստերը տրամադրում են այն տպավորությունը, որ կազմակերպության գործառնությունը եւ գործունեությունը ունի զարգացման տարբեր դրական միտումները, այն ինչ որ վերաբերում է բացասականին, ու պարզ է, որ ոչ մի գործունեությունը չի կարող չունենան իր բեկ բացասական կողմերը, բայց դա նորմալ երևույթն է այս անդասած գործունեության համար։ Այսինքն իրականությունը մեջտեղն է, երկու ռադիկալ դիմադրական, ու միշտ ճշմարտությունը գտնվում է ինչ-որ մի միջինում, չեն ասի, բայց ճշմարտությունը գտնվում է ոչ թե երկու ծայրահեղությունների ծայրահեղություններում, այլ այնտեղ, որտեղ կան և դրականը, և բացասականը։ Խնդիրը կայանում է դրանում, որ բացասականը պետք է հնարավորության և ցանկության դեպքում հաղթահարել, իսկ դրականը պետք է զարգացնել։ Եթե գնահատենք ընդհանուր առմամբ Հայաստանի նախագահությունը ԵԱՏՄ-ում, դրական են գնահատում։ Բոլորի կողմ, բոլոր նախագահների կողմից եւ Հայաստանի վարչապետի կողմից, որոնք հնչեցրել են հնչեցված եղել ելույթների ժամանակ, այնտեղ հիմնականում շեշտադրվում էր ավելի շատ դրականը, միաժամանակ չմոռանանք Պարոն Տիգրան Սարգսյանի ելույթը, հա, որտեղ շեշտադրվում են մի շարք խնդիրներ, որոնք կրում են համակարգային բնույթ տվյալ կազմակերպության գործարաններության համար, հա, այսինքն այն մեր տարածաշրջանում, երբ որ
Թվայնացումը հանդես է գալիս որպես կարևոր էլեմենտը, որտեղ կարևոր է հանդես է գալիս նաև այնպիսի հանգամանքը, ինչպիսի տրանզիտը, կան սահմանափակումներ, որոնք առկա են կազմակերպության ներսում, հա դրան չի մասին խոսվել առաջի օրը, եւ այս սահմանափակումները անհրաժեշտ է հաղթահարել, եթե մենք ուզում ենք, որ տվյալ կազմակերպությունը լինի մրցունակ, հա եթե դուք չեք ուզում ունենալ մրցունակ կազմակերպությունը, օքեյ, դուք կարող եք առաջնորդվել այն խաղի կանոններով, որոնք գուցե ձեզ համար եղել են օգեհարազատ նախկինում, բայց եթե դուք ուզում եք ստեղծել մրցակցային կազմակերպությունը, որը պետք է մրցել այլ աշխարհում այսօր գործում ունեցող ինտեգրացիոն եւ ոչ միայն ինտեգրացիոն, այլ տնտեսական պրոյեկտների հետ, դուք պետք է կազմակերպեք համապատասխան բարեփոխումներ լոգիստիկ, ճանապարհային, տրանսպորտային հարցերը լուծելու համար։ Հա, աշխարհը արագ է փոխվում, այս արագ փոփոխվող աշխարհում նույնիսկ մինիմալ սպառնալիքներ, մինիմալ վտանգներ, մինիմալ տնտեսական, այդպես ասենք, ռոբեկներ, հա, խնդիրները առաջացնում են ձեզ համար ոչ մրցակցային, այդպես ասենք, իրավիճակը։ Համապատասխանորեն, եթե դուք ուզում եք լինել մրցակցային, առանձնացնելով խնդիրները, գտեք լուծումները այս խնդիրների համար, հա, այսինքն այն, ինչ որ վերաբերվում է, արդյոք կան խնդիրները, թե չէ, իհարկե կան կազմակերպության մեջ, հա, Ռուսաստանի, Ղազախստանի եւ Բելարուսիայի շահերը տվյալ կազմակերպության մեջ նույն գազային նավթային ոլորտներում ոչ միայն չեն համընկնում, այլ նաև հակասում են, հա, եւ երբ որ կազմակերպությունը ստեղծում է, դրա մասին հայտնի է։ Ղազախստանի եւ Ղրղստանի փոխհարաբերությունները կազմակերպության ներսում այդքան էլ լավ չեն, կապված Չինաստանը եւ Չինաստանից եկող բերների հետ։ Եվրոպա, Բելարուսիա, Ռուսաստան փոխհարաբերությունները ելի փայլուն չեն, բելարուսական կրիվետկեքի պատմությունը դարավ արդեն, այո, այս որ բոլոր խնդիրները կան, հա, այսինքն պարզ է, որ պետք է առանձնացնել սանկցիոն քաղաքականությունը, միասնական շուկայի ստացման քաղաքականությունը, նույն միասնական աշխատուժի տեղաշարժման հնարավորությունների համար պետք է ստեղծել ավելի նպաստավոր պայմաններ, դա պահանջում է ժամանակը եւ տրամաբանական եւ բանական լուծումներ։ Եթե դեպի այս լուծումները գնում են, միությունը կաշխատի, եթե դեպի այս քայլերը չեն գնալու, միությունը կմնա ավելի շատ ձևական, այլ ոչ թե գործնական։ Եվ այստեղից կիրառական հարցեցակում, Հայաստանի քաղաքացիները երբ կարող են զգալ դրական արդյունքներ ԵՏՄ-ի անդրադառնալ։ Երևի ճիշտ պատասխանը կլինի հետևյալը. այն ժամանակ, երբ որ Հայաստանի տնտեսությունը լինելու է մրցունակ և կարողանալու է զբաղեցնել իր համապատասխան նիշան այս շուկայի մեջ, հա, պարզ է, որ բոլոր քաղաքացիները միաժամանակ եւ բոլորի վրա այս դրականը չի տարածվելու, բայց եթե մենք խոսում ենք այս միության մասին որպես տնտեսական միության համար, այս տնտեսական միությունը ստեղծում է տնտեսական տնտեսվարող սուբյեկտների համար համապատասխան հնարավորությունները, ինչպես կազմակերպության ներսում, այդպես էլ այն երկրների հետ, որոնց հետ ստեղծված այս ազատ առևտրի համապատասխան ստորագրված պայմանագրերը, հա, այսինքն եթե բիզնեսը կարողանալու է լինել մրցունակ եւ շարունակվելու է այն ստանդարտներով, որոնք ընդունված են լինելու, ընդունված են այս երկրներում, այ քաղաքացին կարող է զգա դրական ազդեցությունը այն ժամանակ, երբ որ բիզնեսի կողմից արտադրվող ապրանքները իր տեղը կգտնի այս երկրներում, նրանք լինելու են մրցունակ եւ դուք կարողանաք համապատասխան ձեւով զարգացնել ձեր հարաբերությունները։ Ավելին կարելի է ասել, եթե դուք կարողանաք գտնել ձեր նիշան այս երկրների ներսում, չի բացառում, որ նույն ՍԵՊԱ-ն մեծ հնարավորություն կտա նաեւ զարգացնել ձեր բիզնեսի համար շուկաները եւ գտնել այս շուկաները ոչ միայն միության ներսում, այլ նաեւ այլ միության մեջ, որը կոչվում է Եվրոմիություն, որի հետ մենք ունենք այս ԵՊԱ-ն։ Այսինքն կրկին ընդրությունը Հայաստանի մասին։ Ընդրությունը, խոսքը, այստեղ ընդրությունը կատարված է, հնարավորությունը տրված է, հա, այսինքն խնդիրը կանում է դրան, երբ որ ձեր համար ստեղծում են հնարավորությունները, պարզ է, որ այս հնարավորություններից պետք է օգտվել։ Եթե դուք կարողանում եք օգտվել եւ գտնել հնարավորությունները այս ձևավորված դաշտում նորմատիվային, իրավական, տնտեսական, բաց ապրանքների, բաց շրջանառության ծառայությունների, բաց ծառայությունների, գիտեք, 4 ոլորտների մասին, եթե դուք կարողանում եք դրանից օգտվել նախատեսված ձևով, ուրեմն ստացվում են հնարավորությունները, որոնք ադրադառնալու են այդվում նաև միջին վիճակագրական քաղաքացում, որը հանդես է գալիս որպես այս կամ այս սոցիալ-տնտեսական շղթայի մաս։ Ուզանք, որ այդպես էլ դինի հարցեր։ Может ли встреча Путина с Гончаром иметь какие-то последствия, может быть, негативные? И в целом, если для кого? В целом, для отношений между Россией и Арменией, могут ли вообще подобные встречи как-то относиться, допустим, на отношения между правительствами двух стран?
Ну, смотрите, вы, наверное, помните, что в свое время состоялась встреча посла Российской Федерации, на которую представители политических элит Армении отреагировали достаточно негативно. Да, то есть с этой точки зрения любые взаимоотношения, любые встречи с Кочаряном, членами его семьи, либо с аффилированными, так сказать, лицами, оно вызывает соответствующую негативную реакцию со стороны ныне правящих элит по понятным причинам. Да, они рассматривают Кочаряна как человека, который находится а, в оппозиции, б, под следствием, г, ответственным за какие-то вещи, на которые пытаются, так сказать, под которые пытаются подвести соответствующие правовые основания, да, соответственно, любые встречи с Кочаряном со стороны правящей элиты и Кочарян и, да, рассматриваются достаточно негативно. Сейчас вопрос в следующем, я повторюсь то, что сказал, да, Путин, наверное, имеет право встречаться с теми людьми, с кем он считает необходимым встретиться, да, то есть в данном случае его встреча носила как бы частный характер. Но в любой частной встрече, естественно, можно или нужно искать иной контекст. Контекст касается и личных взаимоотношений, а с другой стороны, речь идет, естественно, о том, что опять же повторюсь то, что мы говорили до этого, да, Путин был человеком, который дважды поздравил Кочаряна в течение последних двух лет с частым или несчастным поздравлением. Да, то есть отношения, естественно, сохраняются. С другой стороны, отношения с элитами, да, на официальном уровне, они поддают, по крайней мере, по официальным каналам, лишь положительные, скажем так, потоки информации. Да, исходя из этого, можно говорить, что идет как бы двойной, тройной процесс. Да, идет встреча и на официальном уровне, где идет достаточно серьезный позитив, по крайней мере, на уровне официальной информации. Вместе с этим сохраняются и другие треки. Да, никто не возбранял, например, при прошлой системе встречи, не знаю, представителей различных послов, как с представителями власти, так и с представителями оппозиции. Просто у нас на сегодняшний день оппозицию, если мы рассматриваем Кочаряна в качестве оппозиции, одновременно находится под следствием, да, что несколько усложняет участие в политических процессах. То есть это вот тот нюанс, из-за которого и возникают все эти вопросы, недоразумения, либо разночтения. Будь это некий иной формат встреч, то было бы, кажется, более понятно, да, что встречи происходят не представителями как правящей элиты, так и потенциальной оппозиции. Работать надо со всеми. Это показывает опыт многих государств, которые в том числе присутствуют в Армении, которые встречаются с представителями различных политических сил. Что, в принципе, нормально. Կարճասան, ճիշտ չի։ Հա, այսինքն մեքենայի մեջ սելֆին, դա այդպես ասենք, Փաշինյանի այցեքարտներից մեկն է, հա, այսօրվա քաղաքականության մեջ, դա սելֆին տարբեր քաղաքական գործիչների հետ, հա, դուք հիշում եք իր սելֆին Կանադայի վարչապետի հետ, դուք հիշում եք իր սելֆիները Մերկելի հետ եւ ուրիշների հետ, հա, այսինքն մարդու համար, դիվալ քաղաքական գործչի համար ֆիշկը, որը ինքը գտել է քաղաքականության մեջ, դա սելֆի անելն է։ Հիմա այլ քաղաքական գործիչների համար, որոնք ներառված են եղել այս հանդիպման և ներկա են եղել ձեր ասված մարշրուտքի մեջ, հա, այսպես արտահայտություն, եւ մեկի ավտոմեքենայի մեջ, դա այսպես են քաղաքական նության մեջ ներկայանալու ավանդական ձևը չի, հա, այսինքն համապատասխանորեն հաշվի առնելով, որ իրանց համար դա ավանդական դրսևորման ներկայանալու ձևը չի, եւ հաշվի առնելով մեր վարչապետի ցանկությունները ունենալ սելֆիները որպես վարչապետական ինքնարտահայտման ձևերից մեկը, մենք ուղղակի կամ նրանք պետք է դրան լինեին պատրաստ, կամ աուդիտորիան պետք է լիներ պատրաստ, որ այդպիսի ֆոտոն վաղթը ուշ դիմերույն։ Ամենահարմար պահը երևի սա է եղել, երբ որ բոլորը հավաքվել են միասին, այլ ոչ թե պատի մոտ, որտեղ եղել են ազգային դրոշները եւ որտեղ նկարահանող խումբը եղել է պաշտպանական անձանց պրոֆեսիոնալների, այլ ոչ թե վարչապետների։ Նկատում եմ այդ նկարը տեղափոխել դեպի համաժողովի անցկացման ընթացքը, իր այսինքն այդ դիմախաղից ընդհանրություններ անել նա ոչ էր, ինչ որոշվեց այդ նկատում։
Այն շուտ մենք էլի ասած այնի մասին մենք զրուցում ենք, ամեն մեկը կարող է մեկնաբանի փաստերը տարբեր ձևերով։ Հա, ձեր աշխատանքը շատ անգամ կանոնում է դրանում, որ նույն փաստը դուք հնարավորություն ունեք մեկնաբանելու տարբեր ձևերով։ Ես որպես քաղաքագետ մաշուտ ավտոմեքենայի մեջ նկարը չեմ մեկնաբանում։ Սրճի բաժակ նայում եմ, բայց հարցը դրանում է, հավատում եք թե չէ։ Հա, հիշում եք հայտնի պատմությունը Էդիսոնի հետ, երբ որ տան վերևը պատկովը էր կախած, ասում եմ, ոնց դուք հայտնի գիտնական եք, ոնց եք դուք հավատում տենց բաներին, ասում եմ, գիտեք, ասում են, որ դա հաջողություն է բերում նույնիսկ այն մարդկանց, որոնք չեն հավատում տենց բաներին։ Հա, այսինքն կարելի է նայել, կարելի է տարբեր ախորներից ինֆորմացիա հավաքել, բայց սովորաբար վերլուծությունները դուք անում եք ինչ որ մի այլ ախորների հիման վրա, մեթոդը, որը դուք կիրառում եք, ավելի շատ գիտական է, այլ ոչ թե դավադրության տեսան շրջանակներում գտնվող փաստերն են, կամ ես ոչ թե փաստերն են, ոչ թե փաստերն են, այլ ենթադրություններն են։